40 տարի մարդ է, Մենակ էս գեղի պրոբլեմը շատ մեծ պրոբլեմը ջուր է։ Ոչ ոռոգման ջուր ունենք, ոչ խմելու ջուր ունենք։ Ես ունեմ 5 հատ թոռ, երկու մանկապարտեզ, երեք դպրոցական։ Այդքան երեխեքին կարելի է առանց լողացնել, կեղտոտ երեխեքին հնարավոր է դպրոց ղրկել, մանկապարտեզ ղրկել։ Մենք էս ավտոյով, դի ավտոն երևում է։ Հələ նայեք ինչ ավտոներով ենք ջուր կրում, սաղ մեր ավտոները ջարդվել են, դիա։ Ջուրը բաճոնկեկը դնում ենք ձորից, չուկչաների պես, մեջքին շալկած բաճոնկեկով ջուրը հանում լցնում ենք դիա այդ բոշկեկի մեջ, բերում ենք, որ անասուն ջրենք։ Ստեղ էլ ապրում ենք, ազիզ ջան, որ անասուն պահենք, էլ ինչով ապրենք։ Ստի անասունը չենք կարող առանց ջրի պահել։ Առանց ջուրի կյանք կա՞։ Չկա։ Դիա փորեցին, շլանգը փռել են, սաղ տների մոտ փորել են, լավ ծախս արել են։ Շլանգները փռել են, դիա այդ բաները դրել են լուկերը, բայց ջուր հələ անուն չկա, գոյություն չունի։ Սկզբից ասեցին մինչև սեպտեմբերի կեղնի, բայց հələ ձենձուկ չկա։ Բայց շատ ահավոր է ժողովրդի վիճակը, իսկականից։ Մենք ոչ, ես ոչ օգնություն եմ ուզում, ոչ ասում եմ թող բերեն մենք ուտենք, մենք կարանք տանջվենք, ապրենք, մեր օրվանը գոյություններս պաշտպանենք։ Միայն ջուր։ 90 թիվից առ այսօր մենք այսպես ջուր ենք կրում ձորերից, ձորերը որ տենաս ինչ խորունկ է։ Չկա, հնարավորություն չկա ստե ապրելու։ Մարդիկ շատ սաղ փախել են, գնացել են։ Նայ ինչքան տներ կա, սաղ գնացել են, քոչել են։ Չեն կարում ապրեն, ինչ անեն։ Դիա ամեն օր հիմի տղես բանա ծառայության մեջ է, պոստերում է։ Մի ջուր բերող չունենք, լավ է, ստե տեկոր տղա ունեմ։ Տեկոր տղին խնդրում եմ, ամեն օր մի երկու ռես իրանա ջուր բերում, ռեսում էլ ինդիա ջուր բերում, որ երեխեքին լողացնենք, կարողանանք մաքուր դիա, երեխեքից տեսնում ես։ Ջուր չի եղնի, ինչ անեմ ես էս երեխեքին։ Էդ Վարդան էս մի բոշկեր է մնացել, ջանը ճյուղի որ էս տան։ Ձորից բերում ենք խմելու է, ճարահայտված խմում ենք, էն չի էլի, հա։ Դե այդպես 100%-անոց չի էլի։ Չէ, նստում է էլի, նստվածքը նստում է։ Հա, բարակ աղբյուրուկ է, էլի որտեղից է գալի, էդի մենք չգիտենք։ Բայց դե Ամասիայից էլ ենք բերում, մարդկանց տները զարգում ենք։ Միջով էնի տղես որ ստեղ էր, ավտոյով իջնում էինք Ամասիա։ Ամասիայի տներից ենք բերում։ Մոյկայից ենք բերում ավտո լվացնելու տեղը։ Հələ լավ, տեքորս տեղ ստեղ ինձ մոտիկի ջուր ա բերում։ Ինչ պիտի անեմ ես այդ 5 երեխուն։ Հում բողոքեմ, հում ասեմ։ Ո՞վ ա քու ձենդ լսելու ինչի։ Չեն լսելու։ Ջուր չկա, հողը ինչ անենք։ Դիա տեքորս կնիկը լավ ոստան դնել գիտի։ Ես ախ թորմշել ա առանց ջրի։ Է մենք էլ չենք դնում, ում համար դնենք չորնաթափի։ Ծախս ա էդիկ սաղ։ Էս այն դրախտարներ առանց ջրի չորացել է, էս է։ Ես օգնություն, մոգնությունը կարիք չունեմ։ Ցամաքած կուտեմ, բայց ձենս չի ելի։ Մենակ ջուրի հարցը լուծեն։ Մեկ էլ ուղղակի շատ խնդրում եմ, այս երկու փողոցը մաքրեն։ Ես իրանք եմ փորել, սաղ քարերը դուրս ավտոները ջարդվում են։ Սաղ քար, մար, երկու պստիկ փողոց ա էլի, մի 2 կիլոմետր մեջ կա։ Էս երկու փողոցը սարքեն, շինեն, երեխեքը հələ ոտի տակը նայան, փորել են, սաղ թողել են։ Ինչ կեղնի, մարդ ենք, ապրում ենք։ Գոնե քանի տարի ապրում ենք, մարդավարի ապրենք։ Մանկապարտեզ, դուբրոց, ստեղ ոչ մի բան չկա, ամեն մարդ իր ավտոյով երեխեքին տանում են Ամասիա։ Հիմի որ տղեքս տունը չեն, տաքսի եմ կանչում։ Դե, երեխեքին այսօր օրինակ ոտով են բերել։ Մեր վիճակը շատ ահավոր է։ Օրինակ ես քաղաք չեմ կարող ապրեմ։ Ոչ կրթություն ունեմ, ոչ բան։ Ինձ համար ավելի լավ է ստեղ հանգիստ, մենակ թե ջուր եղնի։ Նա ես տները սաղ ռիադով որ տենում ես, սաղ ապրել են։ Հիմի էլ որ իմացել են Ռուսաստան ապրողները, որ ջուր պիտի քաշեն, տները չեն ծախում էլ։ Կսե, եթե այդպես բան եղնի, մարդիկ կան հանգիստ ապրեն։ Ես որ եկա ստեղ, էս տները սաղ ապրողներ կային։ Այս տունն էլ։ Այս գենը սաղ քարով քամին տարել է տները։ Ինտեղ երկու հոգի է մնացել։ Մենք ենք մնացել։ Մեքենա։ Եկել եմ Սումգայիթից 78 թիվին։ Առ այսօր խոսք են տվել յանի տուն պիտի տան բնակարան մեզի, ոչ բնակարան ենք տեսնում, ոչ օգնություն ենք տեսնում, ազիզ ջան։ Բայց ոչինչ, մենք մեզնով ապրում ենք լավից, վատից։ Այս տունը առել ենք։ Քիչ-քիչ, քիչ-քիչ, խեղճով մարդիկ կան էլի, հələ չի վերացել մարդկությունը։ Քիչ-քիչ, քիչ-քիչ, մի 5 տարվա մեջ փակինք։ Բայց դե արանք էլի։ Այո, չեն տվել, տուն չեն տվել։ Փախստականներին ով է հաշվի առնում։ Հույսս կտրել եմ։ Ինչ ա մնացել ինձ ապրելու, թեզը դիմում կրեմ։ Այ 30 տարի ապրում եմ, տուն չեն տվել, հիմի նոր պիտի տան։ Այ մարդ, աշխարհը խախան դեղնի, կռիվ չեղնի, մենք մեր գոյությունը կարանք պաշտպանենք։ Մենակ ջուրի հարցը լուծեն, որ ջուր եղնի, չէ՞, ով որ Ռուսաստանա գնացել, բայց նորից հետ կան։ Մենք ինչ ենք հասկանում այդ պետական գործերից, այդ ղեկավարներից, իրանք իրանց վայթը չեն հասկանում։